Արյունոտ շորեր, տակնու վրա եղած սենյակներ, կրակոցների հետքեր, մարած ճրակ։ Ավետիսյանների տունն ավելի քան 1.5 տարի հետո էլ կրկին մարդաշատ է։ Դուստրերը Լուսինեն եւ Անահիտ Ավետիսյանները գտնում են, որ իրենք խափված են բոլորի կողմից։ Առաջին պահից խափել են մեզի բոլորը, սկսած դատավարությունից, իշխանություններից, բոլորը անխթիր առաջին պահից, ամբողջ քննությունից, ամեն ինչից թժգոհում են։ Ամեն ինչը մեզ խափել են։ Մինչև առեսօր մենք դատավարությունից հրաժարվել ենք, դատի չենք ներկայացել, իրանք առանց մեզ դատը փակել են, դատել են ու մենք ամեն ինչից դժգոհ ենք։ 7 հոգու սպանեցին, որից 2-ը, 2-ը մանկահասակ, ինչի՞ չէ պետք պատասխան տան, պետք պատասխան տան բոլորը։ Անպատասխան մնացած հարցերը շատ են, սպանության պատճառներն ու հանգամանքները չբացահայտված։ Ավետիսյանների սպանության գործով դատավարությունն ու կայացրած դատավճիռն ըստ ավետիսյանների հարազատների ընդամենը թատրոն էր։ Թատրոն, խամաչիկների թատրոն, սկսած դատավորից, դատախազից, այնտեղ գտնվող բոլորը խամաչիկներ էին, իրանց թատրոնը ցույց տվեցին, իրանց կերպարը կատարեցին։ Ինքը իր ձևական կողմը ապահովեց, դատը փակեց, թողեց, մեր բոլոր հարցերը անպատասխան մնացին, ոչ մի միջնորդություն չպավալարվեց, ոչ մեկի չհրավիրեցին, ամեն մեկին իր ձևով փակեցին, թողեցին, գնացին։ Ավետիսյանների հարազատների կարծիքով 7 հոգանոց ընտանիքի դաժան սպանությունը միայն Պերմյակովի ձեռքի գործը լինել չէր կարող։ Ավետիսյանները գիտակցում են, որ ինչ է լարվի, միևնույնն է, իրենց հարազատներին այլևս վերադարձնել հնարավոր չէ, սակայն միաժամանակ պնդում են, որ վերականգնվի արդարությունը։ Երեք բացահայտեք, որ ճիշտ ասեք, որ արդար լիներ, որ ամեն ինչ պարզ լիներ, որ այսօրվա օրով ոչ մի բան չկարողացանք, ոչ մի բան չիմացանք ու չեղել ու չենք էլ երևի իմանա։ Դուժողների իրավահաջորդները նշում են, որ դատավարության ընթացքում մերժվել են իրենց շահերի պաշտպանների կողմից ներկայացված հենց այն միջնորդությունները, որոնք ըստ նրանց գործում որոշ հանգամանքներ կբացահայտեին։ Եթե մենք այս ամեն ինչը գիտենք, որ պետական գործողությունները Ռուսաստանի հետ կապված մեր համագործակցությունները պետության Հայաստանի, ամեն ինչը Ռուսաստանի ցանկությամբ է, բոլորս էլ գիտենք, գաղտնիք չէ։ Այսինքն Ռուսաստանը ոնց հրամայեց, այդ ձևով էլ կշարժվի Հայաստանը։ Այդ դեպքում բա դաշնակից էինք, թող մի հատ պետական մարմիններով ոնց որ կարգն էին, մի հատ խնդրեին, ճիշտ ձևով խնդրեին, պահանջեին, եթե մենք իրավական հնարավորություն իրավունք չունենք իրանց ենթադրենք Ռուսաստանից հատուկ ձևով բերման ենթարկել կամ ստիպողաբար բերել, թող մի հատ խնդրեին այնտեղ վերևները, Ռուսաստանի խնդրեին, ասեն այդ 7 հոգին մեզի պետք են, որպեսզի արտարությունը լիարժեք լինի, բոլորը համոզված լինի, որ արտար էր։ Առաջինի սկորվանից չեմ հավատացել, որ ինքը մենակ ա եղել։ Կներեք, դուք բոլորը համոզում են այդ դատավարությանը։ Այն կարևոր միջնորդությունները, որոնք որ մեր կողմից, այսինքն փաստաբանների կողմից կարևոր միջնորդությունները, որ արվել են, դուք բոլորը քաջատեղակեք, որ բոլորը մերժվել են։ Այն կարևորը, որից մենք սպասելիք պետք ունենայինք կամ ունենք, բոլորը մերժվել է, կասկածի տեղիք չէ, դա առաջնահերթ։ Ավետիսյանների հարազատները գործը հնարավորինս բացահայտելու նպատակով կձեռնարկեն յուրաքանչյուր պահանջվող քայլ։ Վճիռը ստանալուց հետո կդիմեն նաև վերաքննիչ դատարան, կհասնեն ընդհուպ մինչև Եվրոդատարան։ Վճռաբեկ դատարանից հետո Եվրոդատարան, այն ինչը որ չի բացահայտվել այս դատավարության ժամանակ, ես Երեմ Սարգսյանի հետ խորհրդակցելու եմ ու խորհրդակցել եմ, որ պետքա այն անձինք, եթե չեն քննվել այս գործի վերաբերյալ, եթե գործով վկային, եւ ինչու պատասխան չեն տվել։ Ավետիսյանների դուստրը Լուսինեն արդարությունը վերականգնելու նպատակով պատրաստ է նույնիսկ ծայրահեղ քայլերի գնալ։ Եթե եվրոպական դատարանում մեզ նույնիսկ ասեն, որ արտաշիրիմում պետք անենք, ես համաձայն եմ, որ բացահայտվի ամեն ինչ, ես պատրաստ եմ դրան։ Իսկ ավետիսյանների տանն ավելի քան 1.5 տարի հետո կմաքրվի սպանդի հետքերը։ Հարազատները մտադիր են այն վերածել սրբատեղի կամ թանգարանի։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։